Bereții îl trășură. Bereții. Cuții crăchii meci. La Veluha. Gearte. Gearte, dar ca să nu ți-o urtat, ne nebelem. Tu l-ar ce vin tu uten. Deci că se sniuma. Să checăm cu nasul. Am făcut ce am zis. Este că ne vine dinstă la plinică de dolură. Գլուխն են կտրել։ Էս ինչ է եղել։ Էս գիշեր Խորասանցի հարուստակ նավաճառի գլուխը կտրել են, բոլոր գոհարները տարել են։ Ալլահը պատժեց նրան։ Էս գիշերն ինձ վաճառեց 20,000 կեղծ գոհարներ։ Ինչ կարո՞ղ ես ասել։ Ի՞նչ։ Հանգիստ թողեք ինձ։ Ես բաց չեմ արել։ Ձերքս կանգնած։ Ուշ։ Այդ հանգիստ ասում եմ։ Ձերքս Են բուխարեցում բռնեցին։ Այդպես էլ պիտի լիներ։ Քաոր Պետրոս, մի բան հարցնեմ։ Ասես զավակս։ Են գոհարները, որ ցույց տվեցիք բուխարեցում, որտեղ ձեզ։ Ինչ ես հարցնում։ Դրանք են գոհարները։ Հիմա դա կարևոր չի։ Խեղճ ասկերին Խորասանցի ակնավաճառի հագուստի մեջ մորթել տալով Քավոր Պետրոսը կամեցավ կորցնել իսկական ակնավաճառի հետքերը։ Քավոր Պետրոսը բուխարեցնում վաճառեց կեղծ գոհարներ, թեև սկզբում ցույց էր տվել իսկականը։ Ես հիշեցի այն բանալին, որ սկիզբ դրեց իմ դժբախտությանը։ Երբ հասանք Ռուսաստան, Քավոր Պետրոսը մաքսատնից փախցնելու նպատակով իր ավանակի փալանի մեջ ինչ-որ բան թաքցրեց։ Հիմա եմ հասկանում, որ դրանք այն գոհարներն էին, որ գողացվել էին իմ ձեռքով շինված բանալիով։ Մուրադ, Մուրադ, գնացես Մուրադ։ Իսկ ինչ անեմ։ Վեր կաց, վեր։ Պատվիրել էիք ուրս չգալ Չերևան։ Ոչինչ, շուտով դուրս կգաս։ Դուրս կգաս, որ դա կհամատնես։ Ինչ դա գաղ։
Դե ուզում ես չէ շատ փող ունենաս։ Ինչու՞ չէ։ Դուրեմ ան պետք է անասեն ինչ որ կասեմ։ Ես միշտ հնազանդ եմ եղել։ Դու պիտի մտնես այն սնդուկի մեջ, որ բերեցի բազարից։ Կամենում եք, որ սա իմ դագաղը լինի։ Հենց դա նկատի ունեմ։ Լսիր, քեզ այս սնդուկի մեջ կտանեմ մի հրեա սեղանավորի խանութ։ Սնդուկն ընդեղ կմնա 3 օր։ 3 օր? Իսկ ինչու այդքան շատ։ Նպատակ կա։ Վերջին օրվա գիշերը դու կբացես քո դագաղը ու հարուցիմ կառնես։ Խանութում դու կգտնես մի երկղ։ Նա լիքն է ոսկիներով ու զանազան թանկագին իրեղեններով։ Դու գիտես ինչ պիտի անես։ Մենակ թուղթ փողերին չգտնես։ Հա, հասկացա։ Որովհետև թուղթ փողերը գործածում են։ Ու հաջորդ օրը միանգամից գլխի դեմ է պակասը։ Նու շատ հասկացող ես, Սավակս։ Բախ, Աբրահամ Իսայիչ։ Հենց այդպես էլ ճամփանքը։ Առանց ձի ու առանց մի գրոշ փողի ճամփանքը։ Եվ պատկերացրեք ասա։ Ես զարմանում եմ ձեր առողջության վրա, Ռաբի Շիմոն։ Ես նման փորձության չէի ենթարկվի։ Սակայն ես էլ ժամանակին ճիշտ հենց ձեր նկարագրած վիճակով եմ այս քաղաք եկել։ Ինչ եք ասում։ Հա, բոլորովին աղքատեի։ Սկզբում ժամագործ և կնիքներ փորագրող էի, բայց մի քանի տարի հետո դարձա բանկիր։ Մի բան հարցնեմ ձեզ, Ռաբի Շիմոն։ Դեռ երկար պիտի սպասենք Մեսիայի գալստյանը։ Ժամանակը մոտեցել է։ Ինչպես կլինի մեր վիճակը, երբ նա կհայտնվի։ Սուրբ քաղաքը կվերականգնվի իր ավերակների միջից։ Իսրայելիցրիվ եկած որդիները կհավաքվեն աշխարհի ամեն կողմից։ Ավետյաց երկիրը կրկին կծաղկի։ Մեսիան կտիրի ամբողջ տեզերքին։ Իսկ երբ կհայտնվի Մեսիան։ Երբ բոլոր հեթանոսները կդիմեն դեպի նա։ Բոլորը հրյա կդառնան։ Ուրեմն այդ հեթանոսները, որ այժմ մեզ հալածում են, էլ չեն լինի։ Արևի ծագելու տեղից մինչև նրա մուտքը կտիրի Մովսեսի սուրբ օրենք։ Իսկ ինչու հնկավ Երուսաղեմը։ Իսրայելի որդիների մեղքերի պատճառով։ Ինչ մեղքեր, Ռաբի Շիմոն։ Նրանք օրենքը քանդեցին, Եհովայի փոխարեն կուրքեր պաշտեցին։ Հոտարազգի կանանց հետ ամուսնանալով բռնակություն գործեցին։ Եվ որբերի ժառանգությունը հափշտակեցին։ Սարսափելի է, ինչպես կարող է մարդ այդքան ներքև անկնել։ Այդ բոլորը տեսնելով Աստված բարկացավ նրանց վրա։ Սուրբ քաղաքը կործանեց և Իսրայելին գերության մատնեց։ Այժմ էլ մենք նույն մեղքն ենք գործում, ուրիշի հացը խլում ենք ու նրա որդիներին քաղցած ենք թողնում։ Դա ներելի է, երբ գործը օտարազգիների հետ է։ Բայց մի իսրայելցու թույլ տվեց չէ իր եղբորը հարստահարել։ Ուրեմն օտարներին կարելի է։ Կարելի։ Միթե չես հիշում Թովրատի այնտեղը, երբ Մովսեսը մտածում էր հրեաներին փարավոնների գերությունից ազատել և տանել
նրանց, դեպի իրենց հայրենիքը։ Հիշում եմ, Թոբրատի, այդ տեղը, իհարկե, հիշում եմ, միայն հիանալ կարելի է ձեր գիտելիքներով, Ռաբի Շիմոն, մի րոպե, իմ տանը ձեզ միշտ ուրախ եմ տեսնել։ Աբրահամ Իսայիչ, գնում եմ, եկա սնդուկը վերցնելու և ձեզ հրաժեշտ տալու, Աբրահամ Իսայիչ։ Միթե այդպես շուտ։ Այո, Աբրահամ Իսայիչ։ Շատ եմ ցավում, ես դեր հույս ունեի լսել ձեր բարի խորհուրդները։ Բայց ես պետք է գնամ, Մովսեսի և Հարունի օրհնությունը ձեզ հետ լինի։ Թող Եհովան բարի ճանապարհ տա ձեզ։ Երկար կյանք ձեզ, Աբրահամ Իսայիչ։ Նույնը ձեզ, Ռաբի Շիմոն, բայց որ ես կողմերով անցնեք, անպայման համեցեք ինձ մոտ։ Շնորհակալ եմ, Աբրահամ Իսայիչ, ես ուզում եմ ձեզ մի հիշատակ թողնել, դուք շատ բարի եղաք իմ հանդեպ, այս արծաթյատուփի մեջ ամփոփված է տապանակ ուխտիի մի մասը, և տուփը ինչպես շինված է, այնպես պետք է անձեռն մխել է և առանց բացվելու մնա, պահիր քեզ մոտ, և Աստծո օրհնությունը պակաս չի լինի քո տանը, քո զավակները կծլեն, կծաղկեն, և քո հարստությունը ծովի ավազի չափ կլինի։ Հաջողություն, Աբրահամ Իսայիչ։ Ես դուրս գալ։ Սովից կվերնեմ, եթե մի բան չուտեմ։ Այսօր գիշեր աշարս վերջացավ։ Միկի ճամփերը, ճանապարհին միջև անկա ենտեղ մի բան կուտենք։ Իսկ ինչ ենք անելու, եթե մեզ հետևեն։ Ոչ ոք մեզ չի հետևի։ Ես գիտեմ, որ սեղանավորը այսօր զբաղված է մի դատաստանական գործով, այնպես որ նախանութում չի մնա, ու արկղը չի բացի։ Լավ։ Խաչագուղերը մի առանձին նախանձախնդրություն և պատկառանք ունեն դեպի հայոց եկեղեցին։ Նրանք ամեն կրոնի հոգևորականի անունով հայտնվում են ազգերի մեջ, բայց երբեք հայ քահանա չեն ձևանում, հայ քահանայի անունը չխայտառակելու համար։ Խաչագողը գիտե մարդկային հասարակությունների թույլ կողմերից օգուտ քաղել։ Այդ թույլ կողմերից ավելի ջուրախափը
ավելի հեշտ հրապուրվողը կրոնական զգացմունքն է։ Խաչագողը ամենայն ճարպկությամբ հարստահարում է այդ զգացմունքը։ Անցել էր ավելի քան մի ամիս, որ մենք թողեցինք հրեա սեղանավորի գտնված քաղաքը։ Անցնելով զանազան գավառներից և փոքրիկ քաղաքներից, մենք գտնվում էինք կայսրության հարավային գավառում, Սևծովի եզերքին։ Ինձ հայտնի չէր, թե ուր ենք գնում ու որն էր մեր ճամփորդության նպատակը։ Միայն Քավոր Պետրոսը մի բան որոնում էր ողջ ճանապարհին։ Նա շտապում էր, որքան հնարավոր է շուտ հասնել ծովի ափին։ Գնա մի քիչ անգամ։ Հեռու չգնաս։ Ինչի՞։ Մեզ կողմերը շատ վտանգավոր տեղեր են։ Տապարհեց է։ Նա։ Զգույշ կլինես։ Դու ես։ Ինձ մի սպանեք, որ դու բան չեմ ասի։ Ես մարդեն չէր ուզում սպանել քեզ։ Գյուղացեք ինձ։ Հաց էին տալիս ես նրանց համար գուշակում էի։ Ես է չեմ արցնում։ Ես մարդեն չէր ուզում սպանել քեզ։ Նա լավ մարդ չէր, նա շատ վատ մարդ էր։ Ինչպես ինձ բռնեց, երբ որ գյուղից գալիս էի։ Կարավան տարը, մենակ չէր, հենտեղ ընկերներ ուներ, բոլորը չար մարդիկ էին, բոլորը ավազատներ, չարջարեցին ինձ։ Էլ ինչ էին ուզում սպանել քեզ։
Ես նրանց ասացի, որ եթե ինձ բաց չթողնեն, ես կմատնեմ նրանց։ Նրանք թուղթ փողեր են շինում։ Ու դու մատնեցիր։ Չէ, ես ինձ տվին ես մարդու ձերքը, որ սպանի ինձ։ Գիտես որտեղ են ապրում նրանք։ Դու կարող ես ինձ ցույց տալ։ Չէ, ես վախենում եմ։ Գիտես նրանք ինչ ազգից էին։ Չէ, մի գնացեք նրանց մոտ, նրանք չար մարդիկ են, նրանք կսպանեն ձեզ։ Արի, արի գնանք, արի ապ։ Հեսնում եմ, որ սթաջողը եղել։ Մենակ գնացիր զույքով եկար։ Անդարում մեկն ուզում էր սպանել, ազիվ ասա, ու գիտեք ով էր այդ մեկը։ Մի ձգի։ Շեյթան Մաթոսը։ Ով։ Շեյթան Մաթոսը։ Լավ է, լավ է, լավ է, լավ է, լավ է, դա շատ լավ է։ Ես ասում է, չէ, որ դրանք կբռնեմ ու… Դա չեմ ասում։ Ասում եմ լավ է, որ հանդիպեցինք դրանց։ Ուզում եք ասել, որ… Ուզում եմ ասել, որ այդ մարդիկ մեզ պետք են։ Այն մարդիկ, որ Շեյթան Մաթոսի հետ են։ Ինչի համար։ Աղջիկը քեզ չասեց, որ նրանք կեղծ թղթադրամներ են սարքում։ Հա։ Դա բավական է։ Մենք ճիշտ ասելով ենք եկել։ Իսկ նրան ինչ պիտի անենք։ Ում նրան։ Վերցնենք մեզ հետ, շարժվենք։ Դուք լավ մարդիկ եք, ես ձեզնից չեմ վախենում, դուք ինձ չեք սպանի, չէ՞։ Մուրադ, վերցրու աղջկան ու գնացեք այդ որջը, ապահով տեղից, հետևեք ու դրանց մասին ինձ լուր բերեք։ Արի, գնանք, գնանք, ցույց տուր թե նրանք որտեղ են։ Ինձ այնտեղ մի տար, նրանք չար մարդիկ են։ Դու… Ես վախենում եմ։ Մի վախեցիր, նրանք քեզ չեն գտնի։ Դու նրանց կսպանես այնպես չէ։ Կսպանեմ, կսպանեմ, եթե քեզ նրանք ասեն։ Սպանիր նրանց, դրանք աստված չունեն։ Մտու… Կսպանիս չէ։ Հա, կսպանիս։ Դու լավն ես։ Ինչ գիտես։ Դու, եթե դու չլինեիր, հնավասակ ինձ կսպաներ։ Հետ աստված քեզ ուղարկեց։ Չէ, հետ աստված քեզ ուղարկեց, որ դու ինձ ազատես։ Ինչ հիմարն եմ ես, չեմ էլ հարցնում ինչ եք ու անունը։ Մուրադ։ Մուրադ… Մուրադ, գեղեցիկ է,
դու ինձ չես սպանի, չէ՞ Մուրադ։ Լավ, դու էստեղ սպասիր, ես հիմա կվերադառնամ։ Մի գնա։ Ես կվերադառնամ։ Նրանք վտանգավոր են։ Մի վախացիր, ոչինչ չի պատահի։ Տեսակ։ Տեսա։ Բոլորը հայր էին։ Հայր են խոսքեր լսեցի։ Կլինեն մի 10-15 հոգի։ Դա Խաչագողերի մի հայտնի որջ է։ Ինչ գիտեք։ Ես հենց նրանց էի փնտրում։ Վերջապես։ Վերջապես բախտում ես ժպտաց, ես գում էի աստված մեզ հետ է։ Ովքեր են նրանք։ Նրանք շատ համարձակ և ունակ մարդիկ են, նրանց ձեռքերով մենք կարող ենք միլիոններ դիզել։ Բայց մի դժվարություն կա։ Ինչ դժվարություն։ Աղջիկը։ Նա ինչով կարող է մեզ խանգարել։ Ամեն ինչով։ Չի հասկացա։ Մուրադ, այդ աղջկան փրկելու համար դու սպանել ես Շայթան Մաթոսին, իսկ Շայթան Մաթոսը նրանց ընկերն է։ Դրանից հետո ոնց ես պատկերացնում նրանք ինչպես կարող են մեզ վստահել։ Բայց Շայթան Մաթոսը կարող էր պատմած լինել, որ խաբել է մեզ։ Ու եթե նույնիսկ աղջկան վերացնենք, միևնույն է, չեն հավատա մեզ։ Մաթոսը ոչինչ պատմած չի լինի։ Երբ Խաչագողը թալանում է Խաչագողին, դա այնքան էլ հարգանք չի ներշնչում։ Ես կպատմեմ ամեն ինչ, ամեն ինչ կասեմ։ Մենք ինչպես կարող ենք այսօր միանալ նրանց, երբ երեք սպանել ենք նրանց ընկերոջը։ Մենք կարող ենք սպանությունը թաքցնել։ Մենք կարող ենք այդ սպանությունը թաքցնել, բայց քանի աղջիկը մեզ հետ է, մենք դա թաքցնել չենք կարող։ Ուրեմն ինչ պիտի անենք։ Ինչ որ նրանք էին ուզում անել։ Սպանել։ Այո, սպանել։ Սպանել նրան, ում փրկել ես։ Դա խղճի ու ազնվության դեմ է։ Խղճ! Ազնվություն! Շատ գեղեցիկ բարեր են։ Բայց նույնքան դատարկ, որքան նույն ինքը հիմարությունը։ Ես կարող եմ նրան թաքցնել, որ Սատանան էլ չգտնի։ Դու դեռ փոքր ես և աշխարը լավ չես ճանաչում։ Մարդ չի կարող խղճ մտանգ և ազնվություն ունենալ այնպիսի ժամանակներում, երբ ամբողջ աշխարը լցված է անբարոյականությամբ։ Կարող է, ես հավատում եմ։ Եթե մարդը այնքան հիմար է, որ ցանկանում է ազնիվ լինել, ինքը իր ընդժբախտությանը դատապարտում։ Իսկ եթե մեկ ուրիշ հարգերք լինի այդ բարորությանը, պետք է պատժել նրան, որպեսզի ինքը կարողանա ապրել և լավ ապրել։
Դա աստծուն դեմ է, դա մեղք է, դա քրիստոնյայի գործ չէ։ Ինչպես կամենում ես, այնպես էլ համարիր։ Ես ճանաչում եմ միայն կյանքը։ Եվ եթե մի ծառար մոտախիլ չանես, նրա տեղը չես կարող ուրիշը ընկերը։ Բայց մարդը ծառ չի։ Աշխարհը իր բնական օրենքին է հետևում։ Մեկը մյուսին ոչնչացնում է, սպանում կլանում, որ իր գոյությունը պահպանի։ Դա կյանքի կռիվն է, ու երբեք չի դադարի, քանի դեռ ապրում է մարդը։ Բայց ինչով է մեղավոր այդ խեղճ աղջիկը, որ զոհ գնա մեր գազանություններին։ Մեղավոր չի, բայց նա պիտի զոհվի, որպեսզի մենք ապահով լինենք։ Լավ, ես կսպանեմ նրան։ Ուրեմն դեռ չկան, ու հենց ես առավոտ մի տեղում ամփոփիր։ Հանգստացի։ Հանգիստ։ Ինչ եղավ են ավազակը։ Որ ավազակը։ Են որ սպանում էր ինձ։ Դու երազում ես տեսել, նենե։ Հանգստացիր, հանգիստ։ Գնանք, զբոսնենք անտառում։ Անտառում չէ։ Մի վախեցիր, ես ավազակների կողմը չեմ տանի։ Հա։ Ուհ։ Լավ։ Գնանք։ Գնանք։ Հա։ Հոգիր։ Ես անտարում ուրիշ բնակիչներ կան։ Են անիրավ ավազակները։ Չէ, դրանցից բացի։ Այստեղից բավական հեռավորության վրա մի փոքրիկ գյուղ կա։ Իսկ մոտիկ տեղերում։ Մոտիկ տեղ հենց ծովի ափին մի տնակ կա։ Իսկ ովքեր են ապրում այդ տնակում։ Երկու հոգի միայն, մի ծերունի մարդ ու մի պառավկի, բարի ձկնորսներ են։ Լավ մարդիկ են։ Շատ։ Նրանք ես ճանաչում են։ Ճանաչում են։ Երբ ատահում էր, նրանց տան մոտով անցնում էի, ինձ կերակրում էին, հագուստ էին տալիս։ Նենեի կյանքը հիմա թանկեր ինձ համար, բայց ինձ անհասկանալի էր մի բան, թե այդ ինչ փոփոխություն կատարվեց իմ մեջ, ինչու էին իմ ձեռքերն այս անգամ դողում արյունոտ գործում, ով մեղմացրեց իմ բնավորության վայրենությունը, միթե կնոջ շնչի կախարդական ազդեցությունը արթնացրեց իմ մեջ քնած խիղճը։ Արդյոք սիրում էի նրան։ Ոչ, իմ զգացմունքը ավելի ցավակցական էր, ավելի բխում էր կարեկցությունից դեպի նրա թշվառ վիճակը։ Նենեն որբեր, անտեր էր։ Նենեին ես ազատեցի մահից, և մի ներքին ձայն ասում էր ինձ, որ պետք է շարունակեմ նրա պաշտպանը լինել։ Ասում ես ծովի ափին, հա՞։ Այնտեղ ուրիշ մարդ չկա։ Ես քեզնից չեմ բաժանվի։ Ինչու։ Ես հիմա շատ եմ վախենում։ Առաջ չէի վախենում։ Չէի վախենում, քանի որ չէի իմանում, որ մարդիկ այդքան վատն են լինում։ Կարող է ես էլ վատն եմ։ Չէ, դու լավն ես։ Ես քեզնից չեմ վախենում։ Ես հեռու երկիր պիտի գնամ։ Ուր էլ գնաս, ես քեզ հետ կգամ։ Բայց եթե մնամ այստեղ։ Ես էլ կմնամ քեզ մոտ։
Մենք տուն չունենք։ Այդ անտարի մեջ մեզ համար մի խրճիտ կշինենք, դրա մեջ կապրենք։ Չէ, հեռու է ստեղից, շատ հեռու կգնանք։ Ես շուտ քեզ մոտ կգամ։ Կարծես նենը խլեց իմ աչքերից այն դյութական քողը, որ մինչև այսօր թույլ չէր տալիս ինձ նկատել այդ հրեշավոր մարդու բարոյական այլանդակությունը։ Ես մտածում էի հեռանալ այդ մարդուց, բայց իսկույն հիշում էի աղքատ մորս, քույրերիս և վերջապես իմ նազելի Սառային։ Նրանք սպասում էին իմ լիքը կսակով վերադարձին, իսկ իմ վաստակածը Քավոր Պետրոսի մոտ էր։ Բաժանվելով նրանից պետք է կորցնեի իմ ամբողջ հարստությունը։ Շահասիրությունը այս դեպքում կուրացրեց ինձ։ Ծովը գցեցի։ Ես գիտեմ հիմա ինչ է կատարվում քո հոգում, Մուրադ։ Քեզ մի տանջեմ։ Նա դեռ երեխա էր։ Ու երեխա, երեխա էլ կմատներ մեզ։ Դու ամեն ինչ ճիշտ ես արել։ Ես ճանաչում եմ այդ մարդկանց, ումեր որ չգիտեմ, փոխարենը ինձ գիտեն։ Ես համոզված եմ, որ նրանք մեզ սիրով կընդունեն։ Իմ սխալն էր, որ Մաթոսին պատմեցի մեր ծրագրերի մասին։ Այդ ոչինչ, Մաթոսը էլ չի կարող մեզ խանգարել։ Հա, Մուրադ։ Չէ, չէ։ Մտքերդ ուրիշ տեղ են։ Ես քեզ խորհուրդ կտայի, փոխեիր տրամադրությունդ։ Ինչի՞ համար։